Նոյեմբերի 11-ը հատուկ օր է Մեծ Բրիտանիայի եւ առաջին համաշխարհային պատերազմում նրա դաշնակից երկրների ժողովուրդների համար։ Այդ օրը նրանք հիշատակում եւ ոգեկոչում են բոլոր պատերազմների եւ հակամարտությունների զոհերի հիշատակը։ Այդ առիթով նոյեմբերի 11-ին առավոտյան Երևանի Սուրբ Զորավոր եկեղեցում մատուցվել է պատարագ։ Ան կազմակերպվել է Հայաստանում Մեծ Բրիտանիայի եւ Գերմանիայի դեսպանատների նախաձեռնությամբ։ Եկեղեցական ծառայությունը մատուցել է Բրիտանիայի դեսպանատան քահանա Տեր Ջոն Բարքերը։ Հավելեմ նաև, որ եկեղեցական նույնանման ծառայություն մատուցվել է նաև նախորեին։ Հայաստանում Միացյալ Թագավորության դեսպանության հաղորդագրության համաձայն ամեն տարի այս օրերին իրենք կարմիր կակաշներ են գրում որպես պատերազմի զոհերի հիշատակի խորհրդանիշ։ Իսկ այս տարի այդ ոգեկոչումն առանձնահատուկ է, քանի որ լրանում է առաջին աշխարհամարտի սանձազերծման 100-երորդ տարին։